Բարև ձեզ։ Ուրեմն ի՞նչ են environment variable-ները։ Դե, եթե թարգմանենք, environment նշանակում միջավայր, variables փոփոխականներ։ Այսինքն միջավայրի փոփոխականներ են նրանք։ Ի՞նչ նկատի ունենք միջավայրի փոփոխականներ։ Դե, հիմնականում մենք տեսնենք փոփոխականներ, որոնք որ գտնվում են հենց մեծ ծրագրի մեջ, չէ՞։ Օրինակ, եթե որ Node.js ենք գրում, եթե մեջը գրենք, չգիտեմ, let A, դա փոփոխական է ստեղծում հենց մեր Node.js ծրագրի մեջ, չէ՞։ Բայց պարզվում է, որ նաև կան փոփոխականներ, որոնք որ գոյություն ունեն մեր ծրագրից դուրս, այսպես ասած, օպերացիոն համակարգի մեջ, եւ երբ որ ուրեմն մեր OS-ը կամ օպերացիոն համակարգը ուրեմն աշխատացնում է մեր ծրագիրը, նա դարձնում է այս փոփոխականները ծրագրին հասանելի։ Այսինքն, ելի եմ ասում, environment variable-ները ապրում են մեր ծրագրից, մեր process-ից դուրս, բայց հասանելի են մեր process-ի ներսում։ Եթե դուք Windows-ը կօգտագործում, կարող եք տեսել այսպեսի պատողան, որը ցույց է տալիս, ուրեմն Windows-ի ծեր environment variable-ները։ Ինքը ստեղծում է ոնց որ երկու խմբակ, բայց կարևոր չի դա այդ դետալը, կարևորը այն է, որ environment variable ունի երկու մաս, հա, անունը environment variable-ի եւ արժեքը։ Եվ հիմնականում կնկատեք, որ շատ հաճախ environment variable-ները դնում են մեծատառ։ Դա ուղղակի այնպես ընդունված է։ Հիմա, եթե Mac-ը օգտագործում, կարող եք ստեղծեք մի հատ նոր, ուրեմն environment variable, հետեւյալ ձևով, եթե terminal-ը բացեք, գրեք export, ուրեմն անունը այդ փոփոխականի, հավասար է եւ արժեքը։ Այդքան բան։ Եվ վերջ, այդ environment variable-ը կստեղծվի եւ հասանելի կլինի մեր ծրագիրներից։ Եթե գրեք unset, unset նշանակում է ջնջիր։ Unset, հետո գրում ենք ուրեմն environment variable-ի անունը եւ ինքը ուրեմն իրան հանում է համակարգից։ Իսկ ինչպես է կոնկրետ այս ուրեմն արժեքը հասանելի օրինակ Node.js-ի մեջից։ Դե պատկերացրեք, մենք ունենք հետեւյալ ուրեմն environment variable-ները. Var name-ը, որի արժեքը 34 է, foo, որը hello world է, եւ bar, որը 3 է, չէ՞։ Մեր Node.js ծրագրի մեջ կարող ենք անենք հետեւյալը։ Նախ գրենք process։ Process-ը Node-ի մեջ, դա նույնն է ինչպես որ window-ը բանը browser-ի մեջ։ Այսինքն ինքը ոնց որ global-ն է, global scope-ն է, որի մեջ բոլոր global փոփոխականները նստում են, okay? Այսինքն գրում ենք process, եւ իրեն կցած է մի հատ env անունով կամ env անունով մի հատ object, որի մեջ կան բոլոր environment փոփոխականները, environment variable-ները։ Այսինքն մենք կարող ենք անենք process.env. եւ գրենք ուրեմն փոփոխականի անունը, այդ environment variable-ի անունը, եւ ստանանք իր արժեքը։ Այդքան բան։ Հիմա ավելի պրակտիկորեն ինչպես կարելի է սա օգտագործել եւ ինչի համար, եկեք տեսնենք մի հատ օրինակ։ Ուրեմն մենք սկսում ենք մի հատ dadark directory-ով կամ papkayով, մտնում ենք մեջը, բացում ենք իրեն Visual Studio Code-ով եւ գրում ենք npm install, չէ, npm init-y, որպեսզի ստեղծի ուրեմն package.json-ը, package.json-ի մեջ ավելացնում ենք ուրեմն type module, որպեսզի օգտագործենք ES module-ները, ստեղ script-ին այս ջնջենք, ավելացնենք մի հատ dev, որը թող լինի nodeMon index.js, որպեսզի nodeMon-ով աշխատացնենք մեր index.js-ը, իմիջիայլս պետք է ստեղծել index.js, ահա, ստեղծեցինք դա, nodeMon-ը պետք է իհարկե քաշենք, դենց run-ում ենք ուրեմն npm install nodeMon /save/dev, ինքը ուրեմն կքաշի, ուրեմն նախև աչք կստեղծի մի հատ papka node_modules, կգցի nodeMon-ին իր մեջ, ահա, խնդրեմ, եւ իհարկե հղում որ դեպի nodeMon-ին ավելանում է այստեղ։ Okay, հետո այլ դեր ունենք, եկեք նաեւ install անենք express, դենց որ npm install express, հիմա express-ը մենք կքաշի, կգցի node_modules-ի մեջ, եւ ստեղ ինչպես տեսնում եք, ավելացում է մի հատ նոր խմբակ dependencies, որի մեջ դնում է express։ Էլի հիշացնեմ, որ dependency-ների մեջ դնում ենք այն project-ները, որոնք որ կոդի մեջ են օգտագործում, dev dependency-ները դնում ենք այն project-ները, որոնք որ մենք օգտագործում ենք զուտ կոդ գրելու համար, որպես գործիք, հա, այսինքն ստեղ մեր գործիքներն են, ստեղ մեր հենց project-ի կոդն է։ Դենց կարելի է պատկերացնել։ Okay, ստեղ եկեք անենք ուրեմն import express from express, ուրեմն ստեղծում ենք մի հատ նոր express, const app express, եւ հետո գրում ենք app.listen 3001
Այդքան բան, եւ սա հիմա եթե գրեմ npm run dev, աշխատացնում է մեր, ուրեմն, պրոյեկտը 3001-ի վրա եւ հետեւաբար, եթե մենք ստեղ ուրեմն բացենք մի հատ նոր window եւ գնանք 3001, գրում ենք cannot get, այսինքն չի կարող ստանա, որովհետեւ մենք ոչ մի route չենք ավելացել, եթե ստեղ ավելացնենք app.get ու մի հատ slash route ավելացնենք, օրինակ Եվ որը ընդունում է request եւ response, կարող են գրենք response.send, hi. Ինչ որ sends me բան, հիմա եթե սա refresh տանք, ստանում ենք hi, okay. Այսքանը գիտենք, սա նորություն չի, չէ՞։ Հիմա նայեք ստեղ, տեսնում եք ստեղ, որ գրած է 3001 port-ը։ Նույն պարզվում է, որ երբ որ մի օր մենք որոշենք ուրեմն այս ծրագիրը, այս Node.js ծրագիրը, այսպես deploy անենք, այսպես ասած, ոնց որ դնենք ինչ-որ մի համակարգի վրա, որը կմատուցի հենց իսկական web-ին, այլ ոչ թե ուղղակի local host-ի վրա աշխատի, այլ real ինչ-որ IP հասցեով։ Այդ ժամանակ կարող է port-ը մեզ մեր ուզենակ փոխենք, օրինակ դարձնենք 80 կամ 80-80 կամ ինչ-որ ուրիշ բան։ Այդ ժամանակ ինչ պետք է անենք։ Դե պետք է մտնենք կոդի մեջ եւ կոդի մեջ port-ը փոխենք, չէ՞։ Բայց պատկերացեք, մեր կոդը բավական մեծ է, ունի բազմաթիվ ֆայլեր եւ ամեն ֆայլն ունի լիքը կոդ։ Դի գնանք փորփրենք, որպեսզի գտնենք այս պորտի արժեքը, չէ՞։ Բայց նայեք ստեղ, մենք դրա տեղը կարող ենք անենք այսպիսի բան։ Ստեղ գրանք process.inf, որպեսզի environment variable-ները հասանելի լինեն, եւ եկեք ընտրենք ինչ-որ անուն, օրինակ, չգիտեմ, my app port, ասենք թե, չէ՞։ Հիմա մեզ մնաց ստեղծել մի հատ այդ անունով environment variable, that's for ստեղ եկեք գրենք ուրեմն export դա թող լինի 3001։ Ահա, այդքան բան։ Հիմա էլի աշխատացնենք մեր Node-ը։ Եվ հիմա, եթե մենք աշխատանք ստեղ, ինչպես տեսնում եք, մեր հայը էլի շարունակում է աշխատել։ Այսինքն ինչ է ստացվում, որ եթե մենք ուզենանք սա փոխենք, մենք չենք մտնում կոդի մեջ, այլ ընդհանրապես մենք կարող ենք ստեղ գանք, ոպ, ստեղ գանք եւ ասենք ուրեմն unset my app port, որպեսզի ջնջենք հինը։ Եվ ավելացրեք, ունեմն export my app port, եւ դարձնենք նրան, ասենք թե 3000։ Ինչու՞ չէ։ Իսկ հիմա ինքը 3000-ի վրա կաշխատի, այսինքն հիմա եթե մենք իրան աշխատացնենք, ինքը 3001-ը էլ չի աշխատի, չէ՞, բայց ստեղ եթե փոխենք սա, դարձնենք 3000, ինչպես տեսնում եք, հայը աշխատում է։ Այսինքն ի՞նչ է ստացվում, որ մենք այդ փոփոխականի հետ կարողանում ենք շփվել, իրեն կարդալ, փոխել, ջնջել եւ այլն մեծ ծրագրից դուրս։ Հիմա, որ ամեն անգամ աշխատելուց մեր ծրագրի հետ անընդհատ չպետք չլինի մտնել, ուրեմն console-ում եւ տարբեր environment variable-ներ ստեղծել, մենք կարող ենք այդ environment variable-ների արժեքները դնենք մի հատ file-ի մեջ։ Ուրեմն ստեղծում ենք մի հատ file ստեղ, գրում ենք get env, այսպես։ Եվ ստեղ ուրեմն արդեն կարող ենք դնենք մեր արժեքները, այսինքն մենք ինչ էինք արել, my app port, that's for stack գրենք my app port, որի մեջ թող լինի, չգիտեմ, 3000, չէ՞, ինչ որ տես մի բան։ Okay, իսկ հիմա ոնց ասենք, որ մենք ուզում ենք ոնց որ environment փոփոխականները կարդալ այս file-ից, անում ենք հետևյալը, ուրեմն next ստեղ, երբ որ մենք բացենք package.json-ը, Դες մենք այս script-ը, որ մենք գրել ենք, այսա, որտեղ որ ասում ենք, որ մենք Node.js-ով ուզում ենք աշխատացնել index.js-ը։ Իրանց մեջտեղը մենք դնում ենք մի հատ sense մի բան։ .env config։ Ինչ է դա? .env-ը իրականում մի հատ project է, որը մենք հիմա պետք է քաշենք, դες որ եկեք սա անջատենք եւ անենք npm npm install .env, բայց սա քանի որ գործիք է, մենք կասենք .save.dev --save-dev Եվ քաշենք այս պրոյեկտը։ Եվ այդ պրոյեկտը ինչ կանի, ինքը ուրեմն այդ .inv file-ից կկարդա եւ կավելացնի այդ environment variable-ները այդ .env process.env object-ի մեջ։ Հետևաբար ամեն անգամ մեզ պետք չի լինի, էլի, անել գրել ոնց որ console-ում export yes image։ Այսինքն ինչ է ստացվում, որստեղ եթե մենք փոխենք սա, ասենք, չգիտեմ, foo port, եկեք մեր ծրագրի մեջից էլ կարդանք foo port։ Եկու կտեսնենք, որ սա կաշխատի, ուրեմն եթե անենք npm run dev, ինչպես տեսնում եք, երբ որ մենք արեցինք npm run dev, ինքը աշխատացրեց ոնց որ node-ը տակից կանչեց node-ին եւ պաստվեց require .env config, որը load կարդում է ոնց որ .env file-ը,
Եվ աշխատացրեց index.js, ուրեմն file-ը, հենց որ մենք ստեղ եթե գանք, refresh տանք, ինչպես տեսնում ենք, աշխատում է։ Հիմա հիմնականում ընդունված չի .env file-ը ուղարկել git, այսինքն ենթադրելով, որ այս project-ը ինչ-որ մի պահ դուք պահելու եք git-ի մեջ, թե դա GitHub-ա լինելու, թե ինչ-որ ուրիշ, ինչ-որ git-ի server, հա, հիմնականում սա չեն ուղարկում git, հենց որ ինչ ենք անում, ստեղծում ենք մի հատ file, որը կոչվում է get git ignore, git ignore նշանակում է git-ին ասում ենք, որ արհամարիր սա, okay, արհամարիր ինչը, դե գրում ենք n file-երը եւ պապկաները ստեղ, որոնք որ մենք ուզում ենք, որ նա արհամարի, ստեղ կգրենք .env, որովհետեւ մենք չենք ուզում env file-ը գնա դեպի git, մենք նաեւ չենք ուզում, որ node modules-ը գնա դեպի git, ինչու, որովհետև այն engineer-ը, որը կքաշի այս project-ը, ընդհանրապես կգրի npm install, եւ քանի որ package.json-ում կա գրված բոլոր հղումը բոլոր դեպի բոլոր այն project-ները, որ մենք քաշել ենք, ինքը նորից կարդում է իրենց եւ նորից քաշում է, հետեւաբար ստեղծում է մի հատ նոր tar node modules, որի մեջ կա նոր լիքը տարբեր project-ներ։ Այդքան բան, ուրեմն .git-ը ignore-ում մենք գրում ենք .env, որպես .env file-ը upload չանի եւ node modules։ Հետևաբար ամեն engineer-ը կարող է ունենալ իր .env-ն, որտեղ որ ինքը նշում է այն port-ը, որը իրեն հարմար է։ Կարող է իր computer-ի վրա 3000-ը օգտագործում է ինչ-որ ուրիշ ծրագիր եւ ինքը ուզում է, չգիտեմ, այս server-ը աշխատացնի 3001-ի վրա։ Okay, խնդիր չկա, բայց ես ուզում եմ շարունակեմ օգտագործել 3000-ը։ Այսինքն ամեն մեկս կարող ենք ունենալ մեր .env file-ը, ամեն մեկս, այսինքն ամեն engineer, ամեն ծրագրավորող, եւ այդքան բան, եւ իրար հետ տենց հանգիստ կարող ենք աշխատենք ու շարունակենք աշխատել նույն project-ի վրա ուղղակի տարբեր port-երով։ Հետո վերջում մենք այս ամեն ինչը ուրեմն գցում ենք ինչ-որ ուրիշ computer-ի վրա, այնտեղ նշում ենք այն port-ը, որ ուզում ենք այդ computer-ի վրա նա աշխատի, եւ խնդրեմ նա սկսում է մատուցել web-ին։ Մոտավորապես այդքանը։ Ուհ, ուսովեմ environment variable-ները parse-ին, մենք շուտով կհանդիպենք առաջ։